Կերամա Մարացին, մնալով հավատարիմ ավանդույթներին, շարունակում է շրջագայել աշխարհով։ Այս անգամ մեր հանգրվանը 7 թմբի վրա գտնվող Ռոմն է, ռոմեական հավաքածու։ Դիզայներների խումբը ստեղծել է իսկական գեղագիտական հաճույք պատճառող հավաքածու։ Համեցեք տեսնել և կատարել ժամանակի թելադրած ընտրություն։ Կերամա Մարացի, այս տարի բոլոր ճանապարհները տանում են Ռոմ։ Մենք տունը այն կինոներից ունենք, որի զորիկը շնացողների մասին։ Հիմա ուրեմն մոռանում ենք, որ մենք առաջի քրիստոնյա ժողովուրդն ենք ու մի հատ թույն կինո ենք նայում։ Հələ մի հետ պուլտը դուրին։ Եկել եմ քեզ տանամ։ Էդ ի՞նչ ա ձեռդ։ Քաբա։ Արա բայց դու ջոգերին ինչ արեց իմ համար, ախպերս։ Ինքը իր ինտուիցիայի միջոցով հասկացա, որ իր սիրած տղու սիրտը քյաբաբա ուզում ու բերեց ախտեր։ Ապե մարդ ես կյանք մամու։ Դեքը ռիսկով լինի, ապե չէ, բայց եթե։ Ռիսկով, բայց ոչ քյալության հասնող ռիսկով։ Եղավ ճիկը չէ, արա չդոցես։ Ձա պախպոզած պտի օգնես։ Երա բայց մեռնեմ քո կյանքին, արա դու ինչ պրոբլեմ ունես ախպեր։ Ձա պախպերդ ամեն հարցով մեջքիդ կայնացած ցավը տանեմ։ Մենակ թե դու սիրտդ բաց տենամ քեզ ինչն է այս վաղորդյան առավոտով բերեիմ դուռը աստրը ախպեր։ Ապա միամիս ավա 5000 դոլար եմ վեկա։ Այն ներս նոր բա բացեր սիրտդ ախպեր։ Չէ ապել սպասի ասեմ կարող է դու ներս գալու գալիք չլինի էլի ծապ ջան։ Ոբշեմ 5000 դոլար եմ վեկա։ Լո ախպել ոլ գոլցի մեջ դնեմ։ Դնում եմ ախպել ու հետո ոնց որ ասա տակ եմ տալիս էլի ախպել։ Ինչ գործի մեջ ես դրել որ տակ ես տվել։ Ապե ոնց որ կազինոյում ներդնում եմ անում ծապ։ Դու տենց զլոյի վրա եմ դուս գալի էլի։ Հիմա այսօր ախպել վերջովն է պետք փակվեմ։ Ապե այսօր չէ կարո ջան, բայց ուղիղ երկու օրից կարամ այդ փողը քեզ տամ ցավը տամ։ Ախպել ես գալաս ինձ հիմա մի հատ ուլիշ բանով օգնես։ Ինչո՞վ ապե։ Ձապ գալաս մի երկու րոպեով մելնես։ Ախպեր պետքի բնովա։ Արա մեռնեմ ես քո ջանին ախպեր, բայց ո՞նց մեռնեմ կարո։ Արա ձապ երկու րոպե ախպեր ասա, այդ տղուն ասել եմ ախպեր, որ ընկելես մելելա դելա համար չեմ կանում այդ փողը բերեմ տամ ախպեր։ Հիմա ինքը ուզում է գա անձամ տենա ախպեր, որ չի իմանա հերթական կլուտիտնելից սա էլի։ Արա մեռնեմ ես քո ջանին կարո էլի, բայց Մեռնեմ ապե։ Ձապ երկու րոպեով ախպել ինչ կատեղ դժվար ցավը տանեմ, թող գա տենա բլցնենք էլի ախպել։ Կոստյում շալվալ ես ակնում ախպել ես, պալկում ես տեղելիդ, գալիս ես մտնում ախպել, տենում ա, թողում գնում ա մինչև այդ փողը ճղանենք տանք բլցնենք ախպել։ Արա կարո ջան, հորս արև գայր ասեր մարդ կտփելու հետդ կգայ ապե։ Գայր ասեր մի արի մարդ չկտփելու էլի կգայ կարո ջան, արա բայց մեռնել իմ հակով չի ախպել։ Պածել չկա չես անում էլի ախպոդդ։ Արա ախպեր, ես սրտից թույլ տղա եմ կարո ջան, արա ես տենց դեր տարա, ապե կարող եմ մնամ դերի տակ, քիչ ես ուզում ինչ ճիշտ հասկանաս։ Արա բա ախպել էդ սուտ դուց գա ծապի։ Բա հետևիցս ասեն կլուտիդ կանո։ Արա դե լավ էլի, արա յանի հիմա չեն ասում, հա։ Արա լավ էլի ծապի, ախպել քեզնից սենց ման չի սпасում։ Արա ախպեր, լավ քելնը մտնենք ներս, մի հատ զանգենք կարբիթին, կարբիթը գա տենակ ինչ ասում է ախպեր, թե չէ ես չեմ կարող մեռնել, կարո ջան, դու ինչ ճիշտ հասկացի, այ ախպեր։
Ջոլորը ջում բարի գալուստ էլ է Գեղեցիկ է, չէ՞։ Օյա։ Պարտե։ Հիր։ Չգիտես։ Դուրս արի մեքենայից։ Դուրս արի։ Կորիր աչքիցս։ Ստոտի խոչես։ Ձևիշկը լատն է էլի։ Իդիոտ։ Քնիզելի ցավը տանեմ։ Ես քեզ չեմ ուզում տեսնել։ Stefani! Ես չեմ մեռնի, այ ախպեր։ Ասենք, եթե դու ինձ ասեիր ախպերը սիրալի տետան քիաբաբուտենք, ես միտը կհասկանայի քեզ, կհասնեի քո նեղին։ Կամ ասենք, խոսքի ասեիր, չի ստացվել, որ գնանք քիաբաբուտելու, խոսքի էլի կհասկանայի։ Բայց մեռնեմ ախպեր։ Հա սաղոդը ասում եք, մեռնեմ ջանիդ, մեռնեմ ջանիդ։ Բայց հենց ասում եմ մեռնելու պահը ախպեր, ոչ մեկը չեք մեռնում։ Արա ախպեր, չեն կարում այդ 5000 դոլարը ճարենք։ Դա տանը իր պարտքը պրծնի ախպեր։ Ախպերս մոտոս չկա, թե չէ դու գիտեք իմ սիրտը։ Ախպեր ինձ երեք շուտ ասաց են էլ չի ծախսի։ Ես էլ ախպեր երեք իմ մոտ էլ կար ախպերս։ Հա դա ախպերն է։ Այդ 5000-ը նի չլնի։ Մեկ այդ տղեն գալու է տենը ախպել, համոզվի իմ ընկերը մերելա թե չէ ախպեր։ Այսինքն այդ մոմենտը պատի ալվի։ Թարսա էլի։ Կոնը լրջով հմի մեզնից մեկը մեռներ ախպեր։ Սմբուլ, ախպեր ձեր դերասաններից մարդ չկա, որ կարնա մեռած մարդ աղը։ Դու այ ախպեր իմ դերասանները դրա ամրանս թվեր կուզեն տակից դուշ են կարագամի։ Արա լուրջ ես ասում այ ախպեր արա։ Հոլիվուդում այդքան փող չեն ուզում այ ախպեր։ Բրավելի լավ չեն հմբոյս կանչենք, դրանց էլ ինչ էր տան կհամաձայն։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Ընկերուիսը Փամբակ ջան։ Ուրախ եմ Մխո ջան։ Ես էլ եմ ուրախ։ Դե ինչ կհպինեք։ Լավ ցավը տանեմ, դու ասա։ Ուտում եմ բզբզում ենք էլի։ Մենք էլ Մխո ջան։ Դե հիմա բոլորի մոտ էլ հետա էլի։ Հա բա ուրիշ ինչ անենք, Խուր ջան, ու չենք թողել ու գնանք այս երկրից։ Չէ, դե ուր գնանք։ Էնա մեր տղեկից այնքան է գնացել Ռուսաստան սաղոր զանգումը կարոտած, ճիշտ ասել լավա, բայց կարոտը սպանում է։ Հա, կարոտը ամենաանտանելի բանն է, ճիշտ է։ Իհարկե։ Լավ, ապենյակ, մենք մի քիչ վրազենք, հետո կտենանք խոսանք, էլի։ Լավ, Մխո ջան, լավ։ Հաջողություն։ Հաջողություն։ Ինչ։ Ինչ երեշ կասեմ։
Ինչ եղավ քեզ։ Ի՞նչ ձև ես քեզ բան։ Ինչ ձև եմ ինձ բան։ Կարո՞ղ ես անոթերես տղայնեկը։ Չէ։ Բայց մի ակտիվացել իր ակտիվացել։ Մխո հարց տվեց, ես էլ պատասխանեցի։ Ինչ էր մնում արդեն իրար փաչելով հաջողանեիք։ Կարո՞ղ եք փաչեցիք պրոստը ես չտեսա։ Մխո ինչ ես ինձ կոմպլեքսավորում։ Ինչ եմ արելի ես։ Քեզ համեստ բայ մի քիչ։ Սերենից հետո ուտել մարդկանց հետ քաղցր զրույցներ չտենամ։ Չհասկացա։ Դրա ես իսկեն ասեմ, որ չհասկանաս։ Ինչ խոսալու իրավունքից ես ուզում զրկես, հա մխո։ Լավ գլի չի երտասամանում ապրենք, միս դատի իր տվե դատն է շայլիր։ Ես ոնց ուզեմ, տենց էլ կխոսամ։ Ասում եմ սերանից հետո նման ակտիվություն չցուցաբերես։ Մխո, չխոսայի հայտ տղու հետ։ Հարցը չպատասխանեի, մտածեր չոբանի մեկնեմ, հա։ Խոսելուն է ձև կա, չապ կա, բերանի բացված կա, մինչև այդ ամեն պարամետրներին դու չտիրապետես, չես կարա ինձ հասնես։ Ես իմ ինքնությունը չեմ կորցնի, մխո։ Իսկ ես կորցնելու եմ քո ինքնությունը։ Արես ինչը տաշնի նստեց այ աղբերը։ Հա, չէ՞։ Այ աղբերը ինչ մեծա։ Դա չէ այ աղբեր տաշնի է, ոնց որ իրա վրով է կարա ծննի։ Դաժե ես կասեի մի քիչ էլ քիփ ապը։ Ելա արի պարկի։ Ինչի՞ համար։ Ապել բայց ստեղ պարկի, թե տանենք սպալնի։ Չէ, բայց ինչի՞ համար։ Ապա սպալնիում ավելի ճիշտ է ինձ թվում։ Աղբեր մեզելի է մարդ պետք, որ թաղման տպավորություն լինի։ Ո՞ր։ Չհասկացա ի՞նչ թաղու։ Ապա դա ես Հասոյին ու Նատաշտոցյանին կանչել եմ։ Թղեք մի հատ կբացատրեք ի՞նչ ա եղել։ Արի սպալնի հլը։ Ահա, լավ այ աղբել ես պալտքատելել է ինձ ինչ օլեկցին ալա։ Այդ 5000-ն էլ կազինոյում ես, չէ՞ ներդրել։ Չէ այ աղբելո, ես բան չեմ աղբել, ես չեմ ջոգում ոդեվոդից հետո յա։ Ապա 4900-ն էլ դելեցի կազինո, այն հալուրն էլ նենց պիվա բան էլի տենց։ Դե լավա գոնե սաղ չես գրվել։ Սյո ապեր պարկի։ Քնում է։ Հա բա ինչ ես ասում, շատ խորն ես քնում, հմբո։ Խորը։ Ամենակարևորը հենց ասենք մի շնչի պիտի չշնչես ապեր։ Կամ էլ շնչելուց գոնե աննկատ ջոգում ես։ Բայց ինչի համար։ Ինչի համար ապեր։ Լսի վեկալ։ Վեկալ։ Այսօր փող աշխատելը շատ է դժվարացել, համբարձում ճանարա։ Մարդ մինչև 2 կոպեկ փող աշխատում մեռնում ապեր։ Ապեր ես 5000-ը հիմա իմնա։ Քոննա ապեր, քոննա դե պարկի։ Ես իմ է։ Մի հուսահատվիք։ Բարով արդայան, ախր մեզի միշտ ծելեք, որ հուսահատվել պետ չէ, մի թուք հուսահատվիք։ Դե սերպույն չէ ենի, ուրիշի կիանի։ Ախր ես իրան է, պատկերասնում իմ կնոշ կարգավիճակում։ Դե ուրմն, ուրեմն պդի աշխատինք է դողոցում։ Աշխատինք, հսա։ Չգիտեմ, ախր համել չեմ ուզում էլի պնդա ճակատի մա ընդհատ է տաշկան անհանգստացնեմ։ Դե բայց ինչի՞ եք ամից ճակատը պես պնդծել է։ Դե գորի է։ Այն մեր ժան ինչի՞։ Ժան դե բով է։ Զիմոր։ Ես է։ Ինձ մոտ։ Լսում եմ։ Պարոն Վարդանյան։ Ես ինչ հա ժանի։ Մի հարի տվեցիք բանման էին ուղարկել պարոն Վարդանյան։ Ժանի ժան, ինչ եք ձեր տնեցներին անհանգստացնում, ամոթա չէ։ Դե Նիհարը ոչ մի բան չի ասել, իրանք իրանց կամքով են ուղարկել։ Դուք ասեք բամպ է, չի նրանք էլ չեն ուղարկելի։ Հերան դես բաց, ծոմարտը ճիշտ բան կսե։ Այդ երկու կանֆետնոր ավել ուտես, ինչ էդ պտի փոխվի։ Ոչ մի բան ես։ Մի քելերտանք վաշնայինք ես եջով կսիրեն։
Բոլորն էլ ինձ սիրում են։ Այ տղա, արի տեսնի մը լե։ Տղեք ինձ ով կարա օգնի։ Մի հատ սեղան կա, պիտի օգնեք տանեք կապտյոր կա։ Մենակ չեմ կարում։ Օրապահները այնտեղ չեն։ Մեկը պահարանի մոտ է, մյուսն էլ վաշտում չի։ Չես տենում գործ ենք անում, այ ախպեր, հոպարապ չենք։ Դա ընդամենը ձեզանից մի քանի վարկյան կխլի։ Ժանի ջան, որ ուսենաս, հաստատ մի մարդ կգտնես էլի։ Լավ, եղավ։ Նենց էլ մի նեղանում ա, իրը։ Տեսա սովոր է, հա։ Ոչ մեկ չեք ավոգնելու։ Տեսար, այդ էլ քեզի սիրող ու հարգող լավ տղեկը։ Ամի օր քեզի բան ղրգեն տանից, նա ինչ չէ մտի օգնեմ, վեցը ծերով քեզի կուկան օգնության։ Քսես օրը քեզին ղրգ եղավ։ Եղավ։ Լավ, ամի նա է, սպասիս եմ իշպ դենինք։ Ալա լավ այ աղպել, ես իշպ պատմության մեջ ընգանք։ Չէ երեխի, պետք ա դեմքին մի բան կսենք, որ սպրտնաս տեսք ունենա։ Դու աշկես առաջ անատոմիկում ես աշխատել, ամեն ինչից բեսամ գլուխ ես անում։ Չէ կարբիտ, ուղղակի դեմքը էջ մեռելի գույն չունի, հասկանում ես։ Հայ մարդ, բայց ես հեշտ չէի պատկերացնի, որ 5000 դրամի համար կարա մեռնե։ Բա լավ տղեկին հասնելու համար պետք է ամեն ինչի էլ պատրաստ լինես։ Հմ։ Ադասալա ամալը ոլտենում եմ նեղրել ես խալնվում է իլը։ Այկ եք աղպել ես, եկ եք, մենք էլ տղելքով հավաքվել ենք ցավը տանեմ ստեղ, մելենգելոջ տանը ու չենք կարում հավատանք, որ էդ մելենգելոջ հետա տեղի ունենում։ Դե եթե կարաս դուրս արի, դիմավորի ապը։ Ես աղպել ես, ես ամի հատ չոպ տամ ուգամ։ Արա, բայց դու լավ դերասան կլնես։ Հալա ինչ թե հավատ մալտիկ են աղպել, մինչև չտենան չեն հավատա։ Բա այնքան ես մարդկանց ֆռացրել, խապել, որ այսօրվա դրությամբ չեն կարող քեզ վստահեն աղբերս։ Նատաշա ջան, դու դեմքին բան լի ծավը տանեմ, թող սփլտնի։ Գալբի ջան, դու էլ կազմակերպի այդ լացի բանի մոմենտները տոշնի լինի, էլի աղբեր։ Մարդը սրա համար լացի արա։ Բայց ես էլ կամ վատը չէ։ Ոյ դու շատ լավն ես, մրուտ ջան։ Նատաշա, ոմշեմ դու գրիմի տարա։ Հենց մտաններս սկսեց լացելը։ Իս դու ասնիկ չլացես, դու մենակ կտխրես, եղավ։ Չհասկացա, մենակ ես եմ լացելու։ Օ՜։ Ոյ, բայց ես ախր տեսակ սոված եմ, է։ Մոտս պլիտկա կակոտես։ Հա, ոչ չեմ ուտի, ազմիկ ջան։ Բալև աղպել ես։ Բարև աղպել։ Ալա ես ինչ եղավ, մելն եմ ձել սրտին այ աղպել, ճահել տղա էր է։ Այ աղպել, այ մենք էլ մտնենք, հրաժեշտանք ու էրնենք։ Գնանք աղպելն էլ ջան, գնանք մելն եմ ձել ջանին։ Աղպել ես մոմենտը, որ չլնել ձել 5000 դոլարը մոտս կլնել, բայց դե ջոգում եք էլի ինչ մոմենտ աղպել, ով կալա ինչ ասի։ Ուղղակի որ ինքը պլիտկա շատ էր սիրում, դեն ձեռը դրեց ինքին։
Ես ոնց ո՞ս սաղացա, հա? Ոնց ո՞լա։ Ապեր քես տուլիկ են ուղարկել։ Հա։ Վայ ես քո ջանին մեղդեմ։ Ջանի ջան, բաչի չի ասում։ Դե ասեցի ստեղ մաքրեմ պրծնեմ նոր ասեմ։ Ինչ կարաս մի զույգ նասկիտաս։ Ինչի՞ չեմ կարա։ Մենոնք ինքան բան են ուղարկել։ Իս մի հատ բրիտվա։ Ինձ էլ բրիտվայա պետ մեկ է փխփուխ։ Ու ինչ պետքա կտամ։ Դե արի գնա, արի գնա։ Համել, տենակ ինչ կա ծամելու։ Հեսա ստեղ դնից բան ուղարկել, Նիհարին էին ուղարկել։ Ոնց։ Դե ինձ ապեր։ Ադա ես ինչ լոմկա եմ ես ադա։ Ադա այդ ինչ ադեց էդ հմբոն ադա։ Հայտարը կարին մեզ կարո։ Արա դե լավ էլի աղբեր արա։ Մարդ էլ 5000 դոլար փող վեկալի պարկով տանի քազինո կրվի կարո։ Ապե, դու 5000 դոլարսկի մի տարվա մեջ չես աշխտում, ջոգը մեզ կարո։ Աղբել ասի այդ 5000-ը սալքեմ 10 աղբել, 10-ը 15, 15-ը 20։ Են 5 աղբել տամ իրանց, են 15-ով էլ մի հատ գոլս դնեմ աղբել, վատ բան եմ մտածել։ Չէ դուք ասեք վատ բան եմ մտածել աղբել։ Ապե այդ պիտի փոքր ու միջին բիզնես դներ ու սկեի իր աղբել։ Խի պիտի սկեի ո՞ն։ Ապե ստե պիտի մեծ բիզնես դնես, որ գոնե կարանաս պահես։ Ո՞նը սալև ես ինձ խայտալակ չի եղել այսքան վաղտ աղբել։ Տեսեք այդ հմբույն ո՞նց եմ սավաղելու։ Արել լավ էր գոնե հասկացող տղեկ դուս եկան արա, մի երկու բան ասի թողին գնացին։ Արել հանկարծ ինձ բաներ չանես կարո ջան արա։ Մտ 5000 դոլարն է սա տղեկով կկցվեն կհավքեն, կտան քեզ։ Դու էլ ավտոմատ կերպով կդառնաս մեր դալժնիկը։ 100%։ Ոնց էր սալոնում ապա։ Լավ, շատ լավ։ Լավ գործը, չէ՞։ Շատ։ Ապա վեցն Մարիշը ժողիցիր քեզ շատ էր նայում։ Մարիշը ո՞ր մեկն է։ Եմ որ քեզ հա կոֆե էր առաջարկում։ Հա այդ Մարիշն է։ Yani çiki de savur marişte. Lijan o çes kandım. Çem. Elbis kisi ya. Çem. Yesim ki ankin vasta huma. Vurdu nayret marış hiç kahve ne tali teş çayır asi. Ayn çanınk. Marış targi. Sa kasi rastuni sur taraf kçet. Evet sa marişte. Ha maşçan. La du. Կոխ կսա ես ատա։ Արոտ է։ Ոսա է էլի։ Դե մեր աշխատողնա վերս է տես ինչ ասում։ Հալո։ Լավ։ Մարիշ ջան, ես մի քիչ զբաղված եմ տան վարուժին։ Հալո։ Հա, ոչ ջան, չէ, դες մի զբաղված չի, բայց Տամիրան, ես ատա։ Արոտ է։ Ահա։ Աշխատանքի հետ կապված բոլոր հարցերին կպատասխանեմ վաղը, Մարիշ ջան։ Հեսա կփոխանցեմ։ Հալո։ Ոս խորշտուն անդրամադիրա։ Չէ, անդրամադիր չի, Մարիշ ջան։ Ուղղակի ինքը իր աշխատողների հետ աշխատանքից դուրս չի շփվում։ Չէ, հնարավոր չի։ Հաստատ չես նեղում, չէ։ Չէ, բայց ոչինչ չէ, որ վաղը գամ ձեր սալոն։ Բաբա ինչ։ Կարելի ամ էլո ջան։ Նարի։ Էլո ջան, ապեր ասում եմ մի բան անեմ, ես էլ գնամ Հոլանդիա։ Ինչ խոսած ո։ Գնում ես Հոլանդիա ու ինչ անես ծո։ Գագոյն եմ կարոտել ապեր։ Արա, թարգելի այդտեղ ամպիրետի ամե վախտում հետո դեպորտ կենենք ու կա կարոտ այդ կարնիս։ Չէ, հա, ենի Եվրոպայի ապեր, Գագոն գիտի իրան ոնց պահի Մելո ջան։ Ամոր խոսքս իշե, Գագոյն դեղից դեպորտ կենենք, Գագոն մենակ ես երկրի համար է նախատեսված, ինքը ուրիշ տեղ չի կռնա, պրոստը գոյատև է, մսր հույսով եղել։ Գագոն ա։ Նա այն ֆակ չզարգե քեզի։ Չիք պահի քեզի։ Հա, Գագո ջան։ Ալո։ Ասա ցավը տանեմ։ Հա։ Որը Հոմ ջան, ապեր ես քեզ ո՞նց եմ կարոտել, չես պատկերացնում։ Ես էլ եմ քեզ կարոտել, ապեր։ Գագ,
Բանման չի էլ է ապեր։ Արա ապեր, արևշատյանին էլ եմ կարոտել, իրա գորգորոցներն էլ եմ կարոտել, ապեր, չես պատկերացնում ոնց եմ ես ձեզ կարոտել, համո։ Լավ չի հատը։ Լավ չի բոնի, համո, արա դուրսն են մնացի, արա։ Հա, բա Ստեֆանին գագու։ Արա դե համո, լեզու չիմանալն էլ էս այլի ապեր, նեղացած գնաց։ Վայ քորա, բա ինչ ես անելու։ Արա շատ իմանամ, համո։ Այ ախպեր, ոչ լեզու գիտեմ, ոչ մարդ եմ ճանաչում, ոչ էլ ես հայկական համայնքի տեղը գիտեմ։ Դե այդտեղ մեկին հարցրու կարող ա հայը ռաստվես։ Ալո։ Ոյ քո։ Գծես ձեզ նախուձիցը, արմիանսկի, արմիանսկի։ Արմիանսկի համայնք։ Քիմ Քարդաշյան։ Քարդաշյան։ Երբան։ Ես էլ եմ հա, ես էլ եմ հա։ Beautiful. Don't understand, man. Sorry. Բերնեմ սրտիդ, ինձ օգնելի ծավը տանեմ, աղբերես, ես Արմինին եմ ծավը տանեմ, Խնդրում եմ էլի ողբերես, խնդրում եմ ծավը տանեմ։ Ես ճիշտ ասած ընկեր ունեմ, ինձ սիրտը զբաղված է։ Ուրա մերնեմ սրտիդ, ողբերես, հայերեն խոսա բան հասկանամ։ Սիրուն ես բան չունեմ ասելու, բայց չեմ կարող։ Ոնե ես գիշերը մնամ ձեր տանը ծավը տանեմ, վաղ առավոտ ես կգնամ ողբերես։ Ախր ձեր արցունքների ցին, սիրտը հալում է շալին։ Ծավը տալեմ, մի գիշեր ինչ ա մեռնեմ կյանքիդ։ Ես չեմ կարող, հավատացեք ինձ։ Մնացել եմ դուրսը։ Ա եթե դու գայր, չէ Արմենիա, ես քեզ կտանեի, կհյուրասիրեի, կպահեի, կկերակրեի, նոր կճանապարհեի, կարող ա ես քեզ չհյուրասիրեի, ախպերս։ Ախր, լավ, ես միայն քեզ կհամբերեմ ու վերջ, լավ։ Ох, хоро. Ты нравится, ես? Մի քիչ արա, դարա գալեք, եսա կարող այդքան խոր բան ակալ։ Այդ ավելը քից միքով գնա մոտեցի տես չավ։ Իսկ այսօր երեկոյան ի՞նչ ես անում։ Նշանացիս էդ տեղ պիտի գնա։ Լիլի ջան, ինձ կարես այսօր Օրոշկունի հետ հանդիպացնես, նենց մեծ նվեր արած կլինես։ Հա։ Դու եմ մտնա այդ տղես, ոնց ես ճանապարհը տանցնում։ Գե։ Գագո։